Աշխարհի առաջատար բուժ հիմնարկների շարքում արդեն կա նաև հայկական անուն։ Աստղի կենտրոնը Հայաստանում միակն է, որը ստացել է բժշկական կենտրոնների միջազգային հավաստագրման ոսկե ստանդարտ JCI որակավորում։ Մենք որ սկսեցինք, որ դրեցինք այդ ճանապարհը ու ընտրեցինք այդ ամբիցիոզ կետը, որ պիտի մենք ստանանք ճանկավիշ ինտերնեշնալ ստանդարտը, որը շատ ինձ դուր էր գալ այդ խոսքը, որակի ոսկե ստանդարտ, շատ շատերի համար դա տեսնում էի որպես չկատարվող, չիրագործող մի նշաձող, որը որ մենք վերցրեցինք, բայց 5 տարվա չարչարանքի արդյունքում մենք դա հաղթահարեցինք, մենք ստացանք այդ ակրեդիտացիան, ստացանք այդ սերտիֆիկատը։ Սովորաբար JCI հավատարմագրում կարող են ունենալ միայն այն կենտրոնները, որոնք արդեն ունեն ISO 9001 որակավորում։ Աստղիկ բժշկական կենտրոնը Հայաստանում առաջինն է ու միակը, որը ստացել է ISO 9001 գերմանական TÜV Reinhard ընկերությունից։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը սա համարում է կարևոր ձեռքբերում։ Վստահ եմ, որ այս սերտիֆիկատը ոչ միայն Աստղիկ բժշկական կենտրոնի առաջընթացին պետք է նպաստի և դրա հավաստումն է, այլ ընդհանուր առմամբ կբերի մեր ոլորտի զարգացմանը։ Մասնագետները նշում են, Աստղիկ բուժ կենտրոնը այս հավատարմագրումը կարողացել է ստանալ տարիների պրոֆեսիոնալ ու նվիրված աշխատանքի շնորհիվ։ Միջազգային ասպարեզում կարևորում են բուժ կենտրոնի ու անձնակազմի աշխատավոճը։ Շնորհավորում եմ բոլորիս, որ Հայաստանում արդեն իսկ կա այդ բարձրանիշը վերցրածը, և հաջորդ յուրաքանչյուր բուժ հաստատություն, որը որ կցանկանա միջազգային ասպարեզում ունենալ հավատարմագրման գործընթաց, չի կարող ավելի ցածր վերցնել, քան JCI-ը։ Կարևորը պացիենտի անվտանգությունն է, հենց այս սկզբունքով են առաջնորդվում Աստղիկի մասնագետները։ Սա բուժ կենտրոնի սահմանած միակ նշաձողը չէ, նպատակները շատ են՝ հասնել գերազանցության, դառնալ առաջատար գիտահետազոտական ու բժշկական կենտրոն և պացիենտին տրամադրել բարձրակարգ բուժում ու խնամք։ Նանե Մանուկյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։